City-ից գնել եմ ամանորյա ադվենտ ու այսպիսի հետաքրքիր box ու եկել եմ միասին բացենք, տեսնենք ներսում ինչ կա։ Միացրեք ձեր 6-րդ զգայարանը ու փորձեք գուշակել սրանցից որ մեկից ենք սկսելու։ Եթե գուշակեցիք, շնորհավորում եմ։ Ու եկեք բացենք։ Այստեղ գրված էր՝ գտիր քո անակնկալը փաթեթի ներսում։ Հիմա բացենք, տեսնենք ինչ անակնկալ է մեզ սպասվում։ Մեր անակնկալը։ Ա, Ռոնալդուն է, լավ։ Ինչ գեշ է։ Հաջորդը։ Խաղալիք գնդակ։ Տեսնես բացվում է։ Չէ, չի բացվում։ Լավն էր, դուրս եկավ։ Շարունակում ենք ու այստեղ կա այսպիսի պեչենիներ ներսում շոկոլադե հատիկներով։ Հիմա չեմ ուզում փորձել, դրա համար չեմ բացում։ Մի հատ էլ նույնից կա։ Հաջորդը։ Կոզինախ։ Կոզինախ։ Ալիսա, վա, ափսոս, ափսոս։ Ալիսա, մի տառի տարբերություն, պիտի լիներ Ալինա։ Ես կտխրեմ եւ կասեմ՝ ափսոս։ Պատկերացնում եք, ինչ հետաքրքիր կլիներ Ալիսա, ինչ Ալիսա, ես Ալինան եմ։ Մյուսը՝ Լիկա կոզինախ, Լիկա ոչ ծանոթ ունեմ, ոչ բարեկամ։ Ա, քաղցր բամբակ, սրանցից շատ-շատ եմ սիրում։ Հաջորդը։ Սրանք չգիտեմ ոնց ասեմ, էլի կոզինախ են, թե ինչ են, բայց հիշում եմ, որ առաջինից չորրորդ դասարանում սրանցից շատ-շատ էի սիրում ու այն ժամանակ վաճառվում էին այսպիսի բաժակներ, վրան որպես մառոժնու գնդիկ սրանցից էր, իսկ ներքևի հատվածում նվեր կար։ Մատանի, խաղալիք, չգիտեմ, ինչ-որ այդպիսի հետաքրքիր բաներ։ Սրանք էլ են շատ համով։ Ու վերջինը, այսպիսի չիպս կրաբի համով։ Չգիտեմ, շատ հավանեցի ներսի պարունակությունը, շատ լավն էր։ Ես որ հավանեցի, պատկերացնում եմ փոքր երեխաները ինչքան կուրախանան։ Բացի դրանից, այսպիսի նվերներ կա ու հետաքրքիր է, ամեն մեկի մեջ սրանցից է, թե տարբեր։ Եթե կցանկանաք, էլի կգնեմ սրանցից ու միասին կբացենք, տեսնենք ներսում ինչ կա։